Հինել եմ ավազի վրա, բար կանապատում, ոց կարիչների հարևանություն։ Տանս պատերում սամումն է սուրում, պատեպատ գալիս իր ողջ խենթությամբ։ Տանս քարերը ես եմ ամբարել, հունցել եմ գնդել նույն այդ ավազով, հետո թրծել եմ սրտիս թոնրատան վեհ ու թեժ պատի համառ տքնանքով։ Աղյուսներին այդ շունչ կյանք եմ տվել, սնել, կպցրել նրանց ավիշով, տանս շուրջ բոլոր նախանձը, դավեր, բայց դուրս փակ է չարքիդը բոլոր, սերն է թևածում սյուների մեջ այն, կապույտ մի երազ, զույգ կարածներով, թող դրսում ծեծվեն հողմերը լալկան, չեն խաթարի, չէ, խաղը անվրդով, տունս, սոսկ տուն չէ ավազին հենված, ավազից թրթված արյուն արցունքով, ամեն մասնիկը պայծառ մի հյուլ է հիշողության մեջ իմ համատարած։ Ոչինչ հավերժ չէ այս փուճ աշխարհում, ով գիտե, ինչ կա ձալքերում նրա, բեմ է ու ջութիչ մի ներկայացում, բայց որքան թանկ է տոմսերը նրա։